Kristallēni, Amuf Džur, Pat Makanah Pjuric. Ես մենակ ենք կարամ ասեմ, որ հանգարս չմտածեմ, որ թուրքերն եկել են ստեղ, մենք էլ ծափարելով իրանց դիմավորել են, չկա տենց բան։ Ուղղակի հա այս ստեղծված իրավիճակը, այդ սահմանը, որ գծվել է, մենք մտածում ենք էլի մեզ ձեռնտու է, մեզանից հեռու է, նես չի, որ էլի մոտիկ են, բայց հլա սրա հարցը դեռ պարզված չի։ Մենք հետ էլ թուրքերին ծափարելով դիմավորել չտենք, ու մենք այս հարցը նես չի, որ մեր սրտովն է, էլի մենք պայքարի դենք։ Եվ չեք զարմանա, որովհետև օրինակ չեք զարմանա, եթե ասեն կամուրջնել է անցնում իրանց վերահսկողության տակ, որովհետև Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ, կոնկրետ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ ասվել է, որ անցնում է, չէ՞։ Հիմա այդ դեպքում ով է իր վրա պատասխանատվություն վերցնում հակառակը ասելու։ Ինչ-որ մեկը պաշտոնատար անց, ինչ-որ մեկը ասել է հակառակը, որ կամուրջը չի անցնում, ինչ-որ մեկը ասել է, դեռ նման է։ Այս պահի դրությամբ եթե մարդ կարող եք ձեր ուրեմն